Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Լուրեր Արեմտյան Հայաստանեն։ Այսօր Վրաստան-Հայաստան սահմանը փակված է։ Ջավախքի Աբուլի ամրոցը կվերանորոգվի մյուս տարի։ Արցախի մեջ COVID-19-ի մասին գեղձ լուրերը կդարածվին Ադրբեջանեն։ ՆԱՏՕ-ի խորհրդատվական խումբ այցելել է Հայաստանի ռազմաուսումնական հաստատություններ։ Այսօր Հովհաննես Շիրազի հիշադակի օրն է։ Արեմտյան Հայաստանի մեջ եղանակի դակացմամբ և սառույցի վաղաժամ հալոցքի պատճառով Գարսկեդի հունը բարձրացել է։ Ամեն տարի սովորաբար ապրիլ և մայիս ամիսներուն տեղի ունեցող ցույն հալը այս տարի ավելի վաղ սկսեցավ աշխուժացնելով քեդի հոսքը։ Քեդահունի բարձրացման պատճառով պատկան մարմինները քեդամերձ շրջանին բնակողներու համար գցելն արգեն միջոցառումներ հավանական հեղումներ են խուսափելու համար։ Հունվարի 24-ին տեղի ունեցած 6.8 բալ ուշքնությամբ երկրաշարժի ժամանակ Յուրեք Հայաքյուղի մեջ դուժեր էր երկհարկանի առանձնադունը։ Քանդման մասին որոշումը կայացնել է ԵՏԿ-ը դատարկվել էր։ Դանդերը մասնակիցներուն տեղեկացուցել է, որ դան մեջ գտնվող երկու գարասները շատ հին են և անոնք կրնան ունենալ պատմական արժեք։ Հնակետները ուսումնասիրել և հայտնաբերել են, որ գարասները մոտ 700 տարեկան են և հին ժամանակ օգտագործվել են որպես հացահատիկի գարաս։ Աքսարը Ադանաջամփուն վրա մարտարած մեքենան հարված էր Պերնադարին։ Նախնական դվյալներով այս վթարին հետևանքով 44 մարդ վիրավորվել է, որոնց մի երկուքը ձանար։ Վանի մեջ որոշում կայացավ հետաձգելու Նովրուզի դոնական միջոցառումները կորոնավիրուսի պատճառով։ Վրաստանի վարչապետ Գեորգի Գախարյան հերախոսով զրուցել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին հետ։ Զրույցին ետքամատեղ որոշում կայացել է այսօր վնես կսյալ 10 օրյա ժամկետով թատրեցնելու քաղաքացիներու դեղաշարժը Վրաստան-Հայաստան ուղություններով։ Միևնույն ժամանակ կողմերը պայմանավորվել են ապահովելու դուն վերադառնալ ցանկացող իրենց քաղաքացիներու մուտքը անխափան։ Սահմանապահումները չեն տարածվիր փերնափոխադրումներու վրա։ Այս տարի եւս Աբուլի ամրոցի տարածքին կշարունակվին քիդայդազոդական աշխատանքները, իսկ մյուս տարվանը կսկսին վերանորոգման եւ ամրացման աշխատանքները։ 2019 թվականի սեպտեմբերին մշակութային հուշարձաններու բաղբանության եւ ուսումնասիրման գետրոնի ներկայացուցիչները իրենց հնակիդական հետազոտությունները սկսեցան Աբուլի ամրոցի տարածքին։ Բեղումներու հիմնական նպատակը փաստաթուղթեր գազմելն էր, որբեսի այդ հուշարձանը ներառնվի ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցանգին մեջ, ավելի պաշտպանված լալու նպատակով։ Վրաստանի մշակութային ժառանգության պաշտպանության գործակալության հասարակության հետ կապերու ղեկավար Բեկա Փարամիցեն JNews-ի հետ իր զրույցին նշեց, որպեսի հուշարձանը ներկայացնենք ՅՈՒՆԵՍԿՕ-ին, ապա պետք է ամբողջական կառավարման համագարկ ունենա։ Խոսքը հետազոտության, ամրացման և վերանորոգման մասին է, միևնույն ժամանակ պետք է մշակված լինի նաև կառավարման ծրագիրը և այլն։ Այս ծրագիրը երկարաժամկետ որոշում է, որ մոտավորապես 5-6 տարի կդևե։ Արցախի մեջ կորոնավիրուսով վարակման թեփք չարցանակրված, իսկ խուճապային լուրերը կդարածվին Ադրբեջանեն։ Այսօր մասին կհայտնի տեղեկատվության ստուգման կետրոնը։ Մեդիադիրույթի Facebook-յան խումբերու և գեղձ օգտատերերու միջոցով դիայգություն տարածված է, իբրև թե Ստեփանագերդի կետրոնական հիվանդանոց տեղափոխվել են 11 քաղաքացի և 27 զինծառայող կորոնավիրուսի ախտանիշներով։ Դիայգատվության ստուգման կետրոնը կապ հաստատեց նաև Արցախի առողջապահության նախարար Արայիկ Բաղրյանին հետ, որը ևս հերքեց տարածվող լուրը, հայտնելով, որ Արցախի մեջ վիրուսի ներթափանցման որևէ թեփք չկա։ Նաև կիրականացվին բոլոր անհրաժեշտ կանխարգելիչ միջոցները, գահայտնե կետրոնը։ Ինչպես Արմենպրեսին տեղեկացուցին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերու վարչութենեն, այցի նպատակներ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության անձնագազմի և ռազմական գրթության վարչության ու ռազմաուսումնական հաստատություններու հետ 2019 թվականին իրականացված համագործակցության, ձեռագիրներու ամփոփումն ու հետակապող գործակցության ուղիներու համացայնեցմանը։ Կազմակերպվել են միջազգային խորհրդատվական խումբի այցելություններ, ռազմաուսումնական հաստատություններ, հանդիպումներ գրթօջախներու ղեկավարության և ուսումնական գործընթացի պատասխանատուներու հետ։ Խորհրդատվական խումբի անդամներուն ընդունել է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի դեղակալ Կապրիել Բալայանը։ Հանդիպման ընթացքին ամփոփել են այցի արդյունքները, քննարկվել են ռազմական գրթության ոլորտի իրականացվող բարեփոխումներու օրակարգային հարցերը, նախանշվել են հետակապող գործակցության ուղիները։ Հովհաննես Շիրազ, հայ մեծանուն փանաստեղծ, ծնած է 1914 թվականին Ալեքսանդրապոլ քաղաքին մեջ։ Շիրազը մեծացած է աղքատության մեջ, առաջին քիրքը Քարնանամուտ վերնակիրով հրատարակվել է 1935 թվականին։ Նովելակիր Ադրբեդը դաղանդավոր փանաստեղծին դվել է Շիրազ քրական անունը, որովհետև այս երդասարտի փանաստեղծությունները Շիրազի թարմ և ցողով ծածկված վարդերու փորմունքն ունին։ Սորված է Երևանի համալսարանի փանասիրական ֆակուլտետը, այնուհետև Մոսկվայի Մաքսիմ Գորգի անվան քրականության ինստիտուտին մեջ։ 1958 թվականին հրադարակած է Քնար Հայաստանի քիրքի առաջին հադորը։ Շիրազի ստեղծագործությունները չափազոյ են։
անհեղինակ է հանրաճանաչ հայրենասիրական եւ սիրերքական բոեմներու եւ փանաստեղծություններու անոր ստեղծագործությունների մեջ տեղը գրավեն մորը նվիրված փանաստեղծությունները անկրերը հայոց տանտեական մեծածավալ բոեմը որը հայրութեմ կատարված ցեղասպանության մասին է նույնը որ արկիլված էր խորհրդային միության գոմե Գլուխ խորձոս համարվող այս ստեղծագործության առաջին դարբերակը գրված է 1941 թվականին։ Շիրազի գենթանության օրոք այդ գործեն միայն գարչ հատվածներ, հրատարակված են խորհրդային միության տարածքին եւ քանի մը գլուխներ Բեյրութի եւ Թեհրանի մեջ։ Բոեմը ամբողջությամբ լույս տեսավ Երևանի մեջ 1990 թվականին, թաղված է Երևանի Կոմիտասի անվան Բանթեոնին մեջ։ Հովանես Շիրազի անվան կոչված են Երևանի թիվ 169 դպրոցը ու Սբահանի մարզի Չուղայի 1 փողոցը։ Գյումրի 19-րդ դարու մեկարույցին մեջ փածվեր է Հովանես Շիրազի հուշադուն թանգարանը։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք հայրեն անսամբլ Այասինա ստեղծագործությունը։Սարվական ողջական դարբերակը ներկայացված է Արեմադյան Հայաստանի Պետական Հերոստատեսության բաժնական գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։